2025 թվականի հունվարի 7-ից 31-ը Հայաստանում կանցկացվի ձմեռային զորակոչ։ Որոշումն ընդունվել է կառավարության այսօրվա նիստում։ Գործադիրը հաստատել է նաև Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված առանձին խմբերի կեցության և այլ ծախսերը հոգալու համար սոցիալական աջակցության տրամադրման կարգը։ Հայաստանը Հնդկաստանի հետ բանակցություններ է վարում եւս 78 միավոր ատաքս քարշակող հրետանային համակարգեր գնելու վերաբերյալ։ Ինչն է Հայաստանի իշխանություններին մղել դիտարկել ավելի մեծ ծավալներով գնումների հնարավորությունը։ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը անիրատեսական է համարել առանց բոլոր կետերի վերջնական համաձայնեցման պայմանագիրը կնքելու Հայաստանի առաջարկը։ Նա, նաև Թուրքիայի տրանսպորտի նախարարը, կրկին խոսել են այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին։ COP29-ի Բաքվում ընթացող աշխատանքները մոտենում են ավարտին, սակայն կլիմայի փոփոխության դեմ պայքարի ֆինանսավորման հարցում առաջընթաց չկա։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշը կլիմայի վերաբերյալ աշխարհի բանակցողներին նախազգուշացրել է ծախողման ռիսկերի մասին։ ԱՄՆ նորընտիր նախագահ Դոնալդ Տրամփը հայտարարել է կրթության, ֆինանսական և առողջապահության ոլորտներում ղեկավար կազմի տեխնացուների առաջադրման մասին։ Ովքեր կղեկավարեն այս գերատեսչությունները, հայտնի են արդյոք նրանք հանրությանը։ Տպավորիչ շոու ծրագիր «Դրոշների շքերթ» մարզահամերգային համալիրում կայացել է ամշամարտի բանակայինների աշխարհի առաջնության բացման հանդիսավոր արարողությունը։ Հայաստանը ֆանտաստիկ մեկնարկ է գրանցել, նվաճելով 3 ոսկե, 2 ական արծաթե և բրոնզե մեդալներ։ Այս և այլ կարևոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։